Աստրոնոմի հեղինակավոր Ամսագիրն արդարացրել է 2021 թվականին Հայաստանում կայանալի «Կստարմուս Փարատոնին» հոդվածը հեղինակը նշում է, որ նման մասշտաբի միջոցառման Երևանում կայանալու ցործում իր մեծ ավանդնունի նախագահ Արմեն Սարգսյանը։ Հոտվացակիրն արդարացել է նաև նախագահական ու նախաձեռնություններից մեկի՝ Հայաստանում գիտության և տեխնոլոգիաների զարգացման ուղված ատոմ ծրագրին։ Տարբեր բաղադրիչներ ունեցող ատոմ ծրագիրի շրջանակում նախատեսվում է ստեղծել գիտության ու տեխնոլոգիաների խաղակ, որտեղ ներկ գիտաիտազոտական կենտրոններ եւ համալսարաններ։ Շիշտենք, որ գիտության առավestի միջազգային Թարմուս 6-րդ փառատոնը 2021 թվականին անցկացվելու է Հայաստանում Հարապետության նախագահի Բարձր Հովանունի ներքո։ Այն նվիրված կլինի դեպի Մարս Կարմիր մոլորակ խորթային Մարս 3-ի ու Նասայի Մարիներ 9-ի առաքելությունների 50-ամյակին։ Նշենք, որ Թարմուսի խորթի անդամներ են ควին Ռոք խմբի անդամ Բրայան Մեյը, աշխարհարച്ചագիտնական Էմանուել Շարպանտեն, աստղաֆիզիկոսներ Ջիլ Թարտերն ու Ռոբեր

Հայաստան Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն Արցակուրթի շրջանակում նոր տարին դիմավորել է Լոնդոնում ընտանիքի ութորնիկների հետ։ Ումար 3-ին նախագահ Սարգսյանը Լոնդոնում ելնարկվել է ոդքի վիրահատության, որը բարեհաջող է անցել։ Սակայն նախագահի մոտի հայտնի եկել նաև նոր տեսակի կորոնավիրուսի ախտանիշներ, նրա հանզնաս թեստը դրական արդյունք է տվել։ Նախագահ Սարգսյանի իր գործունեությունը ժամանակավորապես շարունակելու է հեռավար։ Պաշտական կառավարման եւ տեղական ինքնակառավարման մարմիններում հունվարի 5-ից վեր սկսվում է Ադրբեջանի կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների ժամանակ զոհված ինտանեկտների անդամներից ինձարողների ապավաղագրության հիմնադրամներ կազմվող դիմումների եւ առաջեջ փաստաթղթերի ընդունման գործընթացը։ Այս մասին հայտնում են պաշտպանության նախարարությունից։ Ղազախստանի պաշտպանության նախարարության հակաօգնական միջազգային կենտրոնի մասնագետները շարունակում են Լեռնային Ղարաբաղի տարածքի հականազերծման աշխատանքները։ Այս բանա աշխատանքներն ընդնանում են Մայրա քաղաք Ստեփանակերտում։ Սուրբծննդի կապակցությամբ Երևանի պետական կամերայի երճախումը Facebook-յան պաշտոնական էջում կներկայացնի համերգ զանագրված հատուկ Ամերիկայի հայկական թանգանի համար։ Երաժշտասերները ամերկա կարող են ուկտրել հունվարի 5-ին ժամը 22:30-ին։ Համերգն իրականություն է դարձել թանգանի համերգային շարքի ղեկավար 마եստրո Կոստանտին Պետրոսյանի եւ Դադուրյան Foundation-ի ջանքերով։ Երևանի Արաժեքտը երկկողմանի համաձայնությամբ խզել է պայմանագիրը գլխավոր մարզի ԺԵՂԻՇ Մելիքյանի հետ։ Ակումբը շնորհակալություն է հայտնել Մելիքյանին կատարած աշխատանքի համար եւ հաջողություն մաղթել մարզչին հետագա կարիերայում։ Արաժեքտի նոր գլխավոր մարզչի անունը եւ նախապատրաստական ծրագրերը կհրապարակվեն առաջիկայում։